Ազգային ժողովը 91 կողմ եւ 1 ձեռնպահ ձայներով ընդունեց 2014 թվականին Իրաքում եզդիների ցեղասպանությունը դատապարտող փաստաթուղթը։ Ճանաչելու խստորեն դատապարտելով հանդերձ, այս փաստաթուղթը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կոչ է անում միջազգային հանրության եւ բոլոր կառուցակարգերին միջոցներ ձեռնարկել, որպեսզի օրենքի եւ պատասխանատվության առջև կանգնեն բոլոր այն սուբյեկտները, ովքեր նման ոչռագործությունը ոչ միայն կատարել, այլ նաև կազմակերպել։ 20-ից ավելի պետություն արդեն իսկ ճանաչել է եզդիների ցեղասպանությունը։ Պատգամավորը նշում է, որ ներկայումս էլ շարունակվում է ցեղասպանությունը, եւ այս իրավիճակը կարող է փոխել միջազգային հանրության արձագանքը։ Այս պահին էլ շարունակվում է Հուսեյն Իրաքում եզդիների նկատմամբ այսպես ասած ցեղասպանության գործընթացը, իսկ դա իմաստը կանում է նրանով, որ շուրջ 5000 կանայք գերեվարության մեջ է, դրանք դեռևս ցեղական, աշխատանքային կամ այլ շահագործումների են ենթարկվում։ Մենք համենայն դեպս համաշխարհային ճանաչում ստացած մամուլի կամ տարբեր միջազգային հեղինակավոր կազմակերպությունների կողմից տարբեր տվյալներ ունենք, որ շուրջ առավազան 200-ից 250 000 եզդիներ այս պահին դարձել են փախստականներ, թողնելով իրենց տունը, տեղը, եւ գտնվում են անգամ շատ եզդիներ, չունենալով որևէ հնարավորություն այլ պետություններում անգամ փախստականի կարգավիճակ ստանալու, հայտնվել են լեռներում։ Ռուստան Մահմուդյանը նշում է նաեւ, որ վերջերս հայտնաբերվեց եւս մեկ եղբայրական գերեզման, որտեղ թաղված էին 150 եզդիներ։ Այդ պատճառով սպանված եզդիների վերաբերյալ տվյալները իրարամերժ կարող են լինել։ Թվական տվյալ չնշել է, պայմանված է նրանով, որ չի բացառվում երկու ամիս անց հայտնաբերվեն եւս երկու եղբայրական գերեզմաներ։ Իրաքում կատարվող իրադարձությունից հետո շուրջ 10 եզդի ընտանիք է եկել Հայաստան, սակայն պատգամավորը նշում է, որ այդ ընտանիքները խնդիրների են բախվել։ Առաջինը լեզվական հաղորդակցության խնդիրն է, մեկ, երկրորդը ինչու՞ չէ նաև Հայաստանի Հանրապետության սոցիալական պայմանները գոյությունը պաշտպանելու խնդիրը այնքան գրավիչ չէ, որ իրենք վերադառնան։ 10 ընտանիք եկել են, Հայաստանի Հանրապետությունը փորձել է հնարավորինս իր հնարավորությունների շրջանակներում ապահովել որոշակի շատ այդպես առաջնային հարցերով, բայց այնուամենայնիվ իրենք աստիճանաբար, երբ որ սկսեց որոշակի առումով ազատագրվել այդ շանգալ և մնացած միջակ բնակավայրեր, իրենք կարծեք թե նորից վերադարձան իրենց բնորան։ Սա օբյեկտիվ է, որովհետև եթե ես ինքս լինելով այդ համայնքի ներկայացուցիչ, ինձ համար չափից ավելի դժվար կլինի հիմա ապրել այնտեղ,